Բարի պարոն Փաշինյան, ձեզ ենք ընտրելու։ Ձեզ շատ ենք սիրում։ Դե գնանք մանկապարտեզի։ Ու համար չեն զանգել։ Ինչ որ պետք է գրագետ մարդու համար զանգի, վարիչը ասեց ազատված եք աշխատանքից։ Ուղղակի, հա։ Սենց է կան։ Ուրախ-ուրախ։ Պարոն նախարար։ Ջուր կա, ոռոգում կա ստեղ թե չէ։ Բա համակարգով թե։ Ամբողջ համակարգով։ Բա ուրա չի երևում։ Ինքը արդեն բաներով է, սենց ցնցուխային տարբերակով։ Հա, անձրևացում է, հա։ Քանի սան ունենք։ 9 խմբանոց մանկապարտեզ է, 252 սան է սպայի դրությամբ հաճախում են։ Սա էլի ամենամեծը։ Պոտենցիալը ինչքանն է, Տիգրան ջան։ 240 է, բայց քանի որ հերթագրումները շատ են։ Բարև ձեզ։ Մանկապարտեզը քաղաքի Մի րոպե, 240 է պոտենցիալը, հա։ 240 է, քանի որ հերթագրվածները շատ են, տեղ ունենք, վարչականներ ունենք, մի քանի երեխա։ Մի հատ էլ կա Մեծամորում, բայց հերթագրված էլ կա, երեխեք կա, այսինքն էլի մանկապարտեզի կարիքը լինելու է։ Կարիքը ունենք, վերանորոգման փուլում է։ Այսինքն շենք կա։ Հա, շենքը կա, վերանորոգման փուլում է։ Էս երբ է բացվել։ 2025 թվականի օգոստոսի 15-ին։ Որտեղից ենք սկսում։ Բարև ձեզ։ Էս հա, լվացքատունն է եւ չորացնող սարքը։ Լավ։ Ահագին օգտագործվել է ու նորմալ էլ պահպանվել է։ Բարև ձեզ։ Ի՞նչն եք հարթուկում, բան, սպիտակեղեն է, հա, հիմնական։ Հարթուկը լավն է։ Հա, լավն է։ Գոհ եմ։ Շատ լավ։ Այստեղ պատուհան է, հա։ Շատ։ Մեթոդիստը ի՞նչ է անում, ինչով է զբաղվում։ Բարև ձեզ։ Ձեր աշխատանքի էությունը ո՞րն է։ Բարև ձեզ։ Ուղղորդում եմ բոլոր դաստիարակների ուսումնամեթոդական աշխատանքները կազմակերպում։ Հա, այսինքն մասնավորապես օրինակ չափորոշչի շրջանակներում աշխատանքները կազմակերպել։ Հա, այդ այսինքն բոլոր մանկապարտեզներում կա սենց, որ հետևում է, որ չափորոշչին համապատասխան կրթական պրոցես տեղի ունենան, այդ լավ բան է։ Որովհետև տնօրենը հաստատ այդքան չի հասցնի, էլի հազար ու մի ուրիշ հարց կա։ Չէ՞։ Ասենք, այո, կրտսեր խումբ, միջին խումբ, իրենցից յուրաքանչյուրը ունի Բարև ձեզ։ Ո՞նց է երեխեքի առողջությունը։ Շատ լավ, չենք դժգոհում։ Դե ձեր դեպքը այն դեպք է, որ մենք ձեզ ցանկանում ենք հնարավորինս քիչ աշխատանք ունենաք։ Չնայած պետք է երեխեքի բոյը չափեք, բան չէ, գրեք ինչքան են աճում։ Նորմալ, նորմալ։ Ամեն ինչով դեղորայքից։ Իսկ երեխեքի բոյը նորմալ աճում է, հա։ Հա, չենք դժգոհում։ Դե Կամ որ Այստեղ ինչ է։ Հա, շատ լավ։ Սա խոհանոցն է։ Ահա, խոհանոցը հետաքրքիր է։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Այսօր ինչ եք եփել երեխեքի համար։ Էս եփվում է հիմա։ Չէ, հիմա յոթճաշի ենք պատրաստում։ Այսինքն ուտելիք չկա մեջը։ Ետճաշիկին ինչ եք մատուցելու։ Բարև ձեզ, լավ եք։ Այստեղ ինչ է։ Հա, տեսեք, ստեղ ավելի մի քիչ որ մեծ է ալնում, ավելի հա։ Հա, այն մյուս տեղերում մի քիչ ինչքան է վարձավճարը։ Մենք ունենք եւ 50% զեղչեր, եւ 100% զեղչեր, 7000 դրամ, եթե չեմ սխալվում, 7000 դրամ վարձավճար։ Շատ լավ։ Հիմա որ Մեծամորում այդ մյուս մանկապարտեզն էլ անենք։ Ամբողջությամբ ծավալը կփակենք Մեծամորում։ Դե հույս ունենք, հետո երեխեք այնքան կշատանան, որ նորը կառուցելու անհրաժեշտության առաջ կկանգնենք զրոյից։ Վատը չի այս շենքի նախագիծը, հա, ոնց որ էս ավելի ուշ շրջանի կառուցած է, որ թվին է։ Հա, դե էլի ավելի ուշ ժամանակաշրջանը։ Ասում եմ, այս մանկապարտեզի նախագիծը ոնց որ մի քիչ ավելի, հա, ավելի ընդարձակ է, լավն է։ Բարև ձեզ։ Ահա, հիմա խմբասենյակը նայենք։ Կրտսեր առաջին Ունենք 3 կրտսեր առաջին, 3 կրտսեր երկրորդ, միջին եւ մեկ ավագ։ Ստեղ սպասքը էստեղ է, հա։ Դա սպասք լվալու հատվածն է, պարոն։ Շատ լավ։ Անմիջապես կողքը սանձահանգույցն է, բոլոր խմբասենյակները։ Քնած են երեխեքը։ Դե կամաց, կամաց խոսենք։ Պարոն Խաչատրյան, Պարոն Խաչատրյան, ստեղ էլ ուրիշ լուծում ունենք դռների։ Ստեղ սենց Ասենց էլի որ հնարավոր լինի, պարոն վարչապետ, դրսից բացենք դուռը, երբ որ Հա, փակի երեխա։ այո, այո։ Շատ լավ։ Բոլոր խմբասենյակներում քնած են։ Դե մի հատ դուռը կբացենք, թաքուն կնայենք, մի հատ նայենք սենյակը, լավ։ Բոլորը մի եկեք, ես կնայեմ հիմա։ Տիկին Անդրեասյան, ստեղ այնտեղ էդ էի ուզում ասել, երկու հարկանի բաներ են, մահճակալները։ Կարող է Երկու հարկանի ենք տվել, երեք մահճակալների մասին ինչ կարծիք է երկու հարկանի։ Հա, չի, սկզբից կարծում էինք, որ կրտսեր առաջին դե մեկ։ Որովհետև այն բացվողների հետ կապված ոնց որ խնդիր են առաջացնում։ Եկեք արագ ստեղից գնանք։ Քան երեխեքին չենք զարթնացրել։ Վերջ հերիք ա, ինչ տեսանք, տեսանք։ Ուր եք գնում։ Չէ, չէ, գնացինք արդեն։ Տեսանք մանկապարտեզը, լավ է։ Ուրիշ տեղ բան չկա, չէ՞։ Դահլիճ, մարզադահլիճ կա։ Հա։ Հեռու է։ Գնանք դահլիճն է նայենք ու գնանք։ Հա, շատ լավ դահլիճ է։ Տեսեք, որ նախագծից արդեն մտնում ես, երևում է, էլի, բարև ձեզ։ Զգույշ։ Հələ տեսեք, ինչ լավ դահլիճ է։ Ահա, շատ լավն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տեսեք, մանկապարտեզի համար այստեղ այսքան սենց տարածքներ ունենալ շատ շատ կարևոր է։ Վերջ չենք գնացինք, չենք արթնացնում էլ երեխեքի։ Բարև ձեզ։ Ներքին բակ էլ ունի։ Ամբողջ բակը էլի հիմնավորվել է այս ծրագրով։ Շատ լավ։ Խաղեր ունենք։ Գարունն եկավ, երեխեքը դուրս կգան, կխաղան։ Չէ, այնտեղ արդեն մի քանի հոգի բան է, բան։ Շատ շատ զգայուն են, մի հատ թեթև շարժ ալնում, արագ արձագանքում են։ Ժողովուրդ ջան, գրաֆիկից ուշանում ենք, էլի գնանք, հետո կգանք։ Լավ եղեք։ Տիկին տնօրեն։ Տիկին տնօրեն, տնօրենին թողեք հրաժեշտ տամ։ Էլ Մեծամորում էլի տեղ ունենք։ Հա, հա։